Ai, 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 ai. Նկարչությունը տղամարդու մասնագիտություն է։ Նկարիչ տղամարդը, սակայն, ոգեշնչվում է կնոջ կերպարով։ Այսպես է կարծում իսկական երևանցի Ավետիք Հակոբյանը, հայտնի քերի մականունով։ Նա իր ուսանողներին սիրում է իսկական քերու պես, և եթե պետք է նույնիսկ ուսուցողական ապտակ է հասցնում։ Սիրում է աշունը, չի սիրում, երբ մասնագիտությամբ չեն ապրում։ Ես 4 դասարանից եմ սկսել նկարել, իհարկե մանկուց եմ սիրել։ Որ դասարանից հաճախել եմ նախկին Ղուկաս Ղուկասյան պիոներների պալատ։ Նու պատճառը եղել է իմ դասընկերը, շարունակեմ, որ դասընկերս չէի ասի, որ նկարիչ էր կամ ծնվել էր նկարիչ, բայց իմ մեջ միշտ նստվածք եղել է ձգտելու, հասնելու, լինելու։ Եվ բանալին էր մեկ ուրիշ հետաքրքիր բան, որ ինչ որ ժամանակ հետո, մեկ տարի հետո, մեր ուսուցիչը Գագիկ Ղազարյանը, Պիոներների պալատի խմբի ղեկավարը, շատ խիստ էր, շատ պահանջկոտ, առաջադրանքներ էր ստուգում, տնային հանձնարարություններ։ Ինքերս ասեց, ես տնային հանձնարարություն չեմ կատարել, խնդրեմ մեկ-երկու աշխատանք տուր ցույց տամ, այսինքն խափենք այդ լավ մարդուն, այդ լավ մանկարժին, ես էլ դե 4 դասան երեխա չենք, սկամ ինչ ենք անում, նա աշխատանքները վերցրեց նայելու և ասեց մեկ բան ընդամենը, Ավետիք վերկաց, հավաքի ինչ ունես ու դուրս արի։ Եվ այդպես էլ եղավ, այսինքը 4 դասարանից անմիջապես զգացել էր, 4 դասարանից արդեն զգում էին, թե ես ով եմ, ունեի գույն, ունեի մոտեցում, անհատականություն, հասկացողություն։ Եվ այդ օրվանից ես ինքս իմ մեջ երդվեցի, որ ես պետք է այն որակ մակարդակների հասնեմ, ինքնա զբաղմամբ, նկարչության զբաղվելով, որ նույնիսկ անցնեմ իմ այդ ուսուցչից։ Եվ այդպես էլ եղավ։ Ավարտ բանը սորեցի, դպրոցս ավարտեցի, հետո ինքնուս նկարիչների հետ մասնակցեցի ցուցահանդեսի տարեց մարդկանց հետ և հանկարծ 10-րդ, 11-րդ դասարանի տղա։ Մոսկվայում արժանացա արծաթե մեդալի։ Դա էլ մի ուրիշ թռիչք էր ինձ համար, հետագայում բնականաբար ցանկությունս Գեղարվեստ ինստիտուտ ընդունվելն էր։ Մինչ ինստիտուտ ընդունվելը ես դինեցի մեր մանկարժականի, այդ ժամանակ նոր էր բացվել մեր գեղարվեստական դասերակության ֆակուլտետը։ Մասնագիտականները, 3 մասնագիտական, 5 գնահատականներ ստացա, բանը հայերեն գրավորից կետադրականներով, կետադրականներով դուրս մնացի։ Ու բնականաբար իմ ցանկությունը դա չէր, որ ես ընդունվեի և այստեղ ավարտեի, դրանով շարունակեի։ Իմ նպատակը պարզապես մեր ժամանակներում կար հասկացողություն, փորձենք, տեսնենք ինքը քննությունը ինչ բան է, որ հետո մեր ցանկացած տեղը դիմենք։ Ես այդ նույն դասախոսին, այսօր էլ ապրում եմ մեր դասախոսը, Մարությանը, մոտեցա քննությունից հետո, երկուսից հետո, ասի, շնորհակալություն ձեզ, ինչ է ստացել, ասես տղա ջան, հիմա էլ աշխատում ենք միասին, ասի 2, ասեց այդ տղա, իմ կյանքում, իմ մանկարժական կյանքում նման դեպքեր չեն եղել, էլ որ 2 դեպքում կան շնորհակալություն հայտնել, դե ասի գիտեք ինչ, ասի իմ ցանկությունը ուղղակի քննությունը իմանալ ինչ բան է, իսկ հետո արդեն ես իմ նպատակը Գեղարվեստ ինստիտուտն էր, ասեց դե քեզ բարի հաջողություն։ Դրա հաջորդ տարին տվեցի, 5-րդ ընդունվեցի, բնականաբար անկասկած հավատացեք ինձ, 5-րդ էլ ավարտեցի ինստիտուտը։ Ու մանկարժական աշխատանքի եմ անցել ուսանողական տարիներից, դպրոցից անմիջապես հետո դպրոցից եկան ինձ հրավիրեցին աշխատելու, 3 տեղից հրավիրեցին, Գեղարվեստի ինստիտուտ հրավիրեցին դասախոսելու, այստեղ հրավիրեցին և Տերելեմիզյանի անվան ուսումնարանը։ Ես ընկերներից մեծ մասը այստեղ էր աշխատում, ես ընտրեցի մեր համալսարանը, Աբովյանի անվան համալսարանը, ինչև
այսօր էլ աշխատում եմ, այնպես որ ինչ ասեմ, ունեմ հաջողություններ, ունեցել եմ հաջողություններ, յուրաքանչյուր նկար, նկարիչ, յուրաքանչյուր ես, եթե ունենք մեր ձեռագիր հասկացողությունը, ուրեմն արվեստում էլ պետք է լինի ձեռագիր հասկացողություն, այնպես որ այդ առումով չեմ դժգոհում։ Ես ընդհանրապես իմ նկարչությունը հենված է մեր բնությունից, մեր ժայռաբեկորներից, մեր քարերից, մեր պատմությունից, իմ նկարչությունը հենված է, չհիշատակենք, բայց չենք կարող չհիշատակել եղեռնագործությունը, որ կատարվեց 15 թվականի, իմ վրա շատ խորը սպիա թողել մինչև օրս էր և շարունակում է ապրել, այնպես որ իմ նկարչության մեջ տիրում են գորշ գույները, հիմնականում։ Ես պայծառ գույներ շատ եմ սիրում, ցանկացած նկարիչ անցել է այդ ժամանակ, մեր օրինակ ես ինքս շատ վառ գույներ եմ տեսել, բայց մայրիկիս մահից հետո ինձ մոտ իմ գունաշխարը փոխվեց։ Մենք մի քիչ ներքինով ապրող և ստեղծող, ստեղծագործող ենք նկարիչներից մեծ մասը։ Ցանկացած նկարիչ պետք է իր ներքինը ներկայացնի իր կտավում, եթե ներքինը չեղավ, դա արվեստի ուժ ունենալ հետագայում և ընդհանրապես չի կարող ունենալ, այսինքն շինծու պետք է չլինի ստեղծագործությունը, նկարիչը իր նման պետք է լինի, ցանկացած նկարիչ։ Ինքս ինձ համար ես շատ դեկորի եմ նման, բայց միայն ժամանակ շատ մեղմ եմ ու փափուկ, երբ որ ես գործում եմ ուսանողության հետ։ Ես իմ ուսանողության հետ, յուրաքանչյուր հետ աշխատում եմ կամ ապրում եմ իրեն նման։ Բոլորի հետ համատարած չես կարող կոշտ կամ կոպիտ դնել, կամ բոլորին սիրես կամ բարձրացնես եսին որտեղ։ Չէ, ամեն ինչ իր տեղ ունի։ յուրաքանչյուր նկարողի հետ պետք է կարողանաս իրեն նման խոսել, իրեն նման իր տեսակը զարգացնել արվեստում։ Եթե մի բան կեղծ եղավ, ուրեմն նա հետագայում հաջողություններ չի ունենա։ յուրաքանչյուրը պետք է ապրի իրեն նման իր տեսակի մեջ, իսկ մանկարժը, դասախոսը պետք է լինի նրանց մեջ գեղեցիկը, զգացողը ու իր տեսակի մեջ շարունակությունը։ Բոլոր գույներն էլ ես սիրում եմ։ Եթե ես գորշ եմ նկարում, դա չի նշանակում, որ ես Սարյան չեմ սիրում, Մինաս չեմ սիրում, Գոգեն չեմ սիրում, Վան Գոգ չեմ սիրում, ոչ, սիրում եմ։ Ես ընդհանրապես մտածում եմ և գտնում եմ մեկ բան, եթե մարդ նկարում է, արդեն լավ է, և հետո լավնովատը ժամանակի ընթացքում է որոշում, ինքը ժամանակն է որոշողը, ով էր լավը, ով էր վատը։ Երևանի գույները շատ են փոխվել, շատ են փոխվել, մեր Երևանը մի քիչ իմ կարծիքով երևի առաջ ավելի լավն էր, ավելի գարնանային էր, ավելի կյանքոտ էր, հետո մի քիչ երևանցիք էին շատ, հիմա երևանցիների բանակն է փոքրացել, քչացել, տխուր է իհարկե, բայց թե քաղաքը մեծացել է, բնականաբար պետք է գային, որ քաղաքը մեծացնեին դրսից, համկյուններից, մեկ ուրիշ երկրներից եկող հայերի մասնախոսքը, բայց ցանկալի էր, օրինակ, Երևանը Երևանի համար մնար, երևանցիների։ Այսօր մի քիչ քաղաքը իր դեմքը կորցրել այն կարծիքով։ Այ-յայ-յայ-յայ-յայ։ Անկասկած, ես վերջերս օրինակ եղա Մոսկվայում մեկ ամիս առաջ, ուրախ նպատակներով, չհամբերեցի, 11-րդ օրը փախա, պարզապես փախա, որտեղ շատ էի կարող։ Ես ամեն թուփին, ամեն քարին, ամենամունդար ռանկյունն էլ կարոտում եմ, չեմ կարող դրսում ապրել, հավատացեք ինձ, իրոք չեմ կարող։ Հնարավորություններ ունեցել եմ դրսում գնալու, ապրելու, ստեղծագործելու, հենց այսօր էլ ունեմ, բայց ոչ մի անգամ չեմ ուզում, չեմ կարող, պարզապես չեմ կարող, ոչ թե տարիքս չի ներում, ես ուղղակի չեմ կարող, կարոտում եմ, այն ամենավատ մարդուն էլ ես կարոտում եմ, ամենավատ անկյունն էլ կարոտում եմ, որտև շատ հարազատ է, շատ մերն է, շատ իմն է, եթե մի վատ բան կա, որից մենք ենք այդ վատ բանը ստեղծել, ուրեմն այդ վատ բանը և պետք է հիշենք և կարողանանք սիրել կամ ուղղել։ Տղամարդ ձևավորման համար նկարիչ պետք է լինես, եթե նկարիչ էլ չես, ցանկացած
ատաղծագործական, ցանկացած գործ, գործնեություն, գործնեության մեջ պետք է լինի արվեստ հասկացողությունը։ Արվեստ հասկացողություն ինչ իմաստով, այսինքն նկարիչը ինքը պետք է լինի տղամարդ, որ ինքը իր շրջանակը նկարի համար պատրաստի, ինքը իր ապակին ունենա, կարողանա կտրի, այնպես որ տղամարդ ձևավորման համար շատ կարևոր է այդ տեսակը, գործեր իմանալը։ 17, 16, 18, իսկ կարողա դեպքեր լինեմ, որ 19 տարեկան, ես նրանց տղամարդկային ճանապարհը ցույց եմ տալիս անկասկած, օրինակ ուսագլխին խփելը, ոչ թե խփում եմ, այլ պնդացնում եմ նրան, պնդացնում եմ, որ ամուր լինի, տղամարդու պես պահի իրան, չեմ սիրում կեղծ ժպիտներ, չեմ սիրում տղամարդուն ոչ վայել քայլեր, շարժումներ, ես շատ եմ սիրում, երբ որ աղջիկների նկատմամբ, աղջիկներին համարելով իրենց քույրը շարժում են տղամարդուն նման, այսինքն շատ ջերմությունն եմ սիրում, ընդհանրապես ջերմություն հասկացողությունը շատ եմ սիրում, տղամարդը բնականաբար տեղում պետք է լինի որպես տղամարդու, իսկ աղջնակին, աղջկան պետք է սիրես, որտեղ նրանք մեր ամենա, չգիտեմ ինչ ասեմ, շատ կարևոր մի բան է, որը որ հնարավորություն է տալիս և տղամարդ լինելու, որտև աղջկա մեջ էլ պիտի ամրություն ունեն, նկարչուհին կամ նկարիչը պետք է ուժեղ ունեն, տղամարդ ունեն, արվեստում տղամարդկություն, հասկացողություն կա, օրինակ կան նկարիչ, նկարչուհիներ, որոնք որ իրենց արվեստով ավելին տղամարդ են, քան շատ նկարիչներ, որոնք որ իրենց նկարությամբ շատ կանացի են, ես չեմ ընդունում, տղամարդը միշտ պետք է իր տեղում լինի, իսկ երբ որ նկարչուհու մեջ ավելին տղամարդկային ես տեսնում, ավելին ոգևորվում ես, որպես տղամարդու։ Այսինքն տղամարդը ուժեղ պետք է լինի, բայց նրա դիմաց նկարչուհին պետք է ևս ուժեղ լինի։ Այդ բոլոր ուժերը գալիս են ճիշտ ժամանակին ցուցադրվելու, ներկայանալու, ներկայացվելու ժամանակահատվածում։ Նկարչությունը տղամարդու գործ է, որպես տղամարդու եմ պատասխանում ձեզ, բայց կան քիչ առաջ ես ձեզ ասեցի, որ կան կանայք նկարչուհիներ, որոնք որ իրենց արվեստով, իրենց մոտեցմամբ ավելին տղամարդ են, շատ նկարչուհիներ կան, բայց հիմնական ես գտնեմ, որ դա տղամարդու մասնագիտությունը, որտեղ այսօրվա մինչև օրս անցած այդ ժամանակահատվածը պատմություններից եկող միայն տղամարդիկ են ուժեղ եղել արվեստում, կերպարվեստում կամ քանդակագործության մեջ, դա կան անհատականություններ, որոնք որ ճիշտ են, նկարչուհիներ են, քանդակագործներ են, բայց այնքան ուժեղ չեն եղել, որ տղամարդուց ուժեղ պետք է լինի, պետք է լինի տղամարդ, տղամարդի մասնագիտություն, նկարչություն, տղամարդը պետք է լինի ուժեղ, պետք է լինի տղամարդ, այսինքն ամուր, հայրենիք սիրող, մասնագիտությունը սիրող, և հետո վերջնաշով, եթե ընտանիք ունի, ընտանիքը լավ պետք է պահի, կինը մեր կյանքում միայն հնարավորությունները տալիս մենք ավելին ստեղծենք և ավելի մաքուրը, ավելի ազնիվը տեսնենք, հենց ինքը կինը տեղով արվեստա, որը որ շարժառիթը նկար ստեղծելու, արվեստում պետք է նաև նման հարցեր էլ շոշափվի, միայն գեղեցիկը չի, որ մենք պետք է ներկայացնենք, կան բաց կողմեր, որոնք որ արվեստագետին հնարավորություն են տալիս նկարելու, ստեղծելու, պատմության մեջ թողնելու 1-2 գործ։ Մեր մասնագիտությունը այսօր շատ ծախսատար է, կտավը, ներկերը, նյութերը շատ թանկ են, բայց մեր ուսանողության մեծ մասը չի կարողանում հայթայթել այդ բոլորը, դե բնականաբար բոլորս էլ գիտենք, ուսման վարձ գոյությունը, այդ վարձն էլ արդեն գիտեք ինչ թվերի ասնում, գումարած, ես ուղղակի խնդրեի մեկ բան, եթե հնարավոր է, չգիտեմ դուք, որ մեր դեպքում մեր ուսման վարձերը պետք է ցածր լինեին, որ մեր ուսանողը գոնեն չմուծված գումարի հաշվում կարողանային ունենային նյութեր, իսկ մեր ժամանակում, իմ ժամանակներում նյութերը շատ կոպեկներ արժեին, ընդամենը ցանկություն էր պետք, դառնալ էր պետք, այսօր շատ թանկ են,
Շատ շատ տանկ։ Տղամարդը ամեն ինչ պետք է անի։ Ամեն ինչ։ Ցանկացած գործ պետք է անի։ Ցանկացած դեպքում պետք է պատրաստ լինի։ Պետք է սիրի իր հայրենիքը։ Տղամարդը պետք է սիրի իր հայրենիքը, համար առաջինը։ Եթե այդ հայրենիք սեր եղավ, բոլոր հարցերը պատկերացրեք, որ լուծվող են։ Գումարած ուշ։